բովանդակայինի մասին խոսենք, ես ուզում եմ ձեզ այսօր հիշեցնել Նիկոլ Փաշինյանի հրապարակած ճանապարհային քարտեզը։ Ինչպես պետք է հանգուցալուծվի իշխանություն եկեղեցի էս պատերազմ ասեմ, հակամարտություն ասեմ, ինչ ասեմ։ Ես կարծում եմ, որ այդ ճանապարհային քարտեզի մեջ կային բավականին հետաքրքիր կետեր, բայց չկար գլխավորը։ Ո՞րն է։ Գլխավորը եկեղեցու հոգևորականների եւ հավատացյալների միջև կապն է։ Խզել ենք այդ կապը, շատ ենք խզել եւ նոր չենք խզել։ Այ գիտեք, այդ կապը խզել ենք այ ճիշտ այն ժամանակներում, երբ եկեղեցականների հետ հարաբերությունները, հոգևորականների, եկեղեցու հետ հարաբերությունները վերածել ենք ծիսակատարությունների։ Երբ մեզ համար եկեղեցի գնալ նշանակում է գնալ մոմ վառել։ Դա չի։ Ընդհանրապես դա չի։ Հոգևոր հաղորդակցություն չկա։ Այո, հոգևորի, հոգևորականի հետ հարաբերությունը դա չի։ Իսկ ընդհանրապես, եթե մենք ուզում ենք խորքային փոփոխություններ անել, թե արտաքին, այսպես հայտանիշները փոխել, թե խորքայինը փոխել, մենք պետք է փոխենք վերաբերմունքը, ինքներս մեր վերաբերմունքը եւ իշխանության, եւ եկեղեցու նկատմամբ։